Բայց այսօր մեր սրդերում մեջ Աստծո անունը հնչեցնելու փոխարեն մենք տեսանք այն, որ եկեղեցին, այսինքն իր եպիսկոպոսներով, այլևս խոսք չունի, չի խոսիր ճշմարտությունը։ Մյուս կողմէ, բարձ քաղաքական գործիչը, որ նախապես աստվածաբանություն ուսանած չէ, կխոսի Քրիստոսի օրինակով, կհորդորե ժողովրդին ընթերցել Աստվածաշունչը, ապրիլ աղոթքով, բախտ պահել և ներել։ Իսկ ուր է եկեղեցին, ինչու լրած է, ինչու կմնա չեզոք այն պահուն, երբ Քրիստոսի անունը կխաչվի նոր ժամանակներու մեջ, այս անգամ ոչ թե նիզակով, այլ անտարբերությամբ։ Երբ վարչապետը կամ նախագահը կհիշեցնե, որ աղոթքը ազգային անվտանգության բաղկացուցիչ է, եկեղեցին ինչ կպատասխանե։ Ոչինչ։ Ոչ ոք չի կանգնիր ու չսեր, այդ խոսքը մերն էր, դուք առավելություններով խոսեցաք այն, ինչ մենք պետք է ասեինք։ Այո, եթե անգեղծ ըլլանք, պետք է հիանալ և ամչնալ։